ասացին մեր պահանջները, մեր խնդրանքները, գրեց թղթի վրա Դիկին Այդան, որ ներկայացնի աշխատակազմի ղեկավարին, աշխատակազմի ղեկավարը ներկայացնի նախագահին, որ մենք այսպես խնդրանքներն ու պահանջները ունենք։ Հիմա մենք այսօր եկել ենք իրանց պատասխանի ակնկալիքով, դրական կլինի թե բացասական, միևնույնն է, բացասական պատասխանն էլ է պատասխան, թող դուրս գան ասեն չի լինում, գնացեք, այդ էլ չեն ասում։ Հիմա բացասականի դեպքում հենց ինչ կանեք նստացույցեր, հացադուլներ, բոլորն էլ կանեն։ Մերժման բան մի ասա, բոլորով։ Այդքան բան, հիմա սպասում ենք իրանց պատասխանին։ Եթե պատասխանը լինի բացասական, անձամբ ես հացադուլի կնստեմ, իմ հետո որ էլ կնստի, ինձ թվում է նստողն էլ կլինեն, որովհետև բոլորն էլ պրոբլեմներ ունեն, այսօր այդպես մարդ չկա։ Ես մարդիկ գիտեմ, որ այսքան տարի ճանաչել եմ, բայց այսօր գիտեմ, որ այդ մարդու տունը գրավի տակ դրված է, գույքը գրավի տակ դրված է, մարդիկի վիճակի չեն, ի՞նչ անեն։ Այդքանը։